մեծ գումարով վարչապետ այն լայն մասշտաբային աշխատանքները, որ այսօր նախաձեռնելու կառավարությունը իր 5-ամյա ծրագրով կառավարության, դրանից պետք է հետևել, որ մեր շինարարական կազմակերպությունները պետք է փորձեն նաև մասնագիտանալ։ Եթե ինքներդ որ ծանոթանայիք կառավարության ծրագրին, պետք է որ ինքներդ արդեն ձեր ուղությունը որոշեք, թե որտեղ ինչ կարող եք անել, որտեղ այնտեղ այնպիսի մի մեծ ծավալի աշխատանքներ են նախատեսվել, որ համոզված եղեք բոլորի թերիքելու է, և կարծում եմ հենց վարչապետի նախաձեռնությունը այսօրվա հավաքելու նաև մտավախությունը նաև, որ ձեր կարողությունները չեն կարող հերիքել այդ ամբողջ աշխատանքը կատարելու համար։ Դուք ինքներդ պետք է արդեն կարողանաք կողմնորոշվել, թե որտեղ ինչ պետք է անեք։ Ճանապարհաշինարարությունը բոլորը սովորել եք այդ ճանապարհաշինարարության մեջ և տեխնիկա ձեռք բերել և անել։ Հիմա ես կարծում եմ ժամանակն է, որ դուք արդեն շինարարության մնացած բնագավառները պետք է կարողանաք այդ թունելների հետ կապված ճանապարհներին արդեն ասեցինք բնակարանաշինարարություն կամ այդ կամ ուժներ կամ այդ պետական կառույցներ, բայց ես գտնում եմ, որ մենք ժամանակն է, որ մտածենք, որ մեր կարողությունները ստեղծենք։ Եվ չի եղել այսպիսի մի ժամանակաշրջան, սա էլ փաստ պետք է արձանագրեմ, ես ինձ թույլ կտամ, որ 90-ականներից հետո, որ պետությունը այսքան ֆինանսական միջոցներ ունի և պատրաստ է շինարարության մեջ ներդնելու, դուք պատրաստ չեք այդ ամեն ինչ ընկալելու։ Պետությունը ունի միջոցներ ֆինանսական, պատրաստ է նաև ձեր առաջարկություններով տարբեր մեխանիզմներ տնտեսական կիրառել, ինչպես բնակարանաշինարարության այս հիպոտեկայինը, որպեսզի կամ տեխնիկայի ձեռքբերման այդ պետության աջակցությունը, այս միջոցով հնարավորություն տալ իսկապես Հայաստանում շինարարությունը մինչև վերջ կայանա, շինարարական ինդուստրիան այդպես ձևակերպել։ Եվ կարծում եմ, որ այս հանդիպումը օգտակար կլինի ինձ համար էլ, ուղղակի լսել, հասկանալ, բայց ես ուզում եմ ավարտել խոսքս ձեր ուշադրությանը հրավիրելով, ավելի խորը ծանոթացեք, փորձեք ամբողջապես հասկանալ, թե կառավարությունը ինչ շինարարական ծավալները փորձում իրականացնել, և դրա մեջ դուք որտեղ եք։ Մեր խնդիրը, կառավարության կողմից դրված խնդիրը, ժամանակ, որակ։ Սա է, և այդ ծավալները, որպեսզի կարողանանք հասցնել։ Շնորհակալություն։